Ռուսաստանի Իրավանի դմարած բանավոր միջամտությունը արդյունք է չեն հասել, այս մասին ասել է ռուս քաղաքագետ Իգոր Կորոչենկոն։ Հայաստանի կուրսը ուղված է դեռ դեպի արևմուտք, քմեր հայ գործընկերներ իրենց գործնեությունն ունիսկ ուտրուկ արագացրել են այս ուղությամբ։ Դա նշանակում է, որ մենք պետք է մտածենք ազդեցության այլ տարբերակների մասին, և հնարավոր ազդեցությունը պետք է նախօրոք հաշվարկել։ Փաշինյանի բազմավեկտոր մոտեցմանը ոչ ոք դեմ չէ, բոլորն ուզում են ապրել, սակայն Հարավային Կովկասում Հայաստանի վերածումը Ուկրաինայի անընդունելի է, հայտնել է Կորոչենկոն։